Ավտոմեքենաների առքուվաճառքի գործընթացը դյուրացվում է։ Ներքին գործերի նախարարությունն առաջարկում է տրանսպորտային միջոցի առքուվաճառքի եւ դրա սեփականության իրավունքի փոփոխման գործընթացը թվայնացնել։ Արդյունքում քաղաքացիները ստիպված չեն լինի այդ գործարքների համար մի քանի անգամ հասնել հաշվառման ստորաբաժանումներ ու տեղում առկա հերթերով պայմանավորված ժամանակ ծախսել։ Կառավարության նիստում նախագիծը ներկայացնելիս ներքին գործերի նախարարը գործընթացը բացատրեց կոնկրետ օրինակով։ Պայմանական ես ունեմ տրանսպորտային միջոց, որը ուզում եմ առողջարքի առարկա դարձնեմ։ Վաճառողը հարթակով կոնկրետ ընտրում է իր այն տրանսպորտային միջոցը, որը որ պիտի վաճառի։ Եվ ըստ այդմ կազմում է ավտոմատ ինքնաշխատ եղանակով առողջարքի պայմանագրի նախագիծ։ Նախագծում վաճառողից ընդհանրապես գնում է միայն ֆիքսել գինը, թե այսինքն իր տրանսպորտային միջոցը ինչ գնով է վաճառում։ Ըստ այդմ համակարգը ինքնաշխատ եղանակով ստուգում է արդյոք տվյալ տրանսպորտային միջոցը ունի հետախուզումներ, թե չունի հետախուզումներ։ Արդյոք ունի համասեփականատերեր գրանցված, թե չունի համասեփականատերեր։ Եթե կա համասեփականատեր, բնականաբար վաճառողը պիտի նաև կցի նրանց կողմից տրված համաձայնությունը այս առողջարքը ձևակերպելու։ Եվ ըստ այդմ ինքնաշխատ եղանակով գեներացվում է պայմանագիր, որ էլեկտրոնային ստորագրությամբ քաղաքացին հնարավորություն ունի ստորագրելու եւ թողնելու համակարգում։ Երբ պայմանագիրը գեներացվում է, համակարգն այն ավտոմատ կերպով ուղարկում է գնորդին։ Վերջինի ստորագրելու պարագայում էլ գործարքը համարվում է կնքված։ Հարթակը թույլ է տալիս անգամ ոչ աշխատանքային օրերի եւ ոչ աշխատանքային ժամերի իրականացնել այս գործարքը եւ ինքնաշխատ եղանակով գործարքի հետ կապված մնացյալ բոլոր process-ները կապահովեն։ Եվս մեկ փոփոխություն է առաջարկվում կապված մեքենայի գրավադրման գործընթացի հետ, մասնավորապես մեքենայի գրավադրման դեպքում գրավի իրավունքի գրանցման համար եւս թվային լուծում է առաջարկվում։ Եթե պայմանական վարկով տրանսպորտային միջոց է անձը ձեռք բերում, ֆինանսական կազմակերպությունը բնականաբար գրավի իրավունքը պետք է գրանցի մեզ մոտ, սա եւս ենթադրում է այցելություն հաշվառման քննական ստորաբաժանում, գրանցում եւ որպես կանոն ֆինանսական կազմակերպությունները անձին տալիս են, կոնկրետ ֆիզիկական անձին տալիս են լիազորագիր, որպեսզի նա այցելի եւ իր շահերից բխող գործարքը արդեն գրանցի հաշվառման քննական ստորաբաժանումում։ Հարթակով այլևս սա լինելու է ինքնաշխատ եղանակով, այսինքն պայմանագրի հիման վրա ընդհանրապես հայտ ենք ստանում կոնկրետ ֆինանսական կազմակերպությունից, որպեսզի կարողանան գրավի իրավունքը ձևակերպել մեր կադաստրում։ Նույնը նաև լիզինգի մասին է, եթե ֆինանսական կազմակերպությունն ունի ձեռք բերված տրանսպորտային միջոց, որը լիզինգի պայմանագրով տրամադրում է անձին, ապա այս դեպքում եւս լիզինգի իրավունքը գրանցվելու է հարթակի միջոցով կրկին չայցելելով հաշվառման քննական ստորաբաժանում։ Նախարարության ներկայացրած թվային լուծումները գրեթե պատրաստ են։ Այս կարգավորումներն ուժի մեջ են մտնելու 2025 թվականի սեպտեմբերի 1-ից։ Աննա Գզիրյան, Հովհաննես Մկրտչյան, Armenpress։